Neden terk etse yani ettiğim halaları için verilmesin? Hargel, genahatel, yed hargumen neden terk etse yani? İmastun, yed barvatan, matu gortiç e. Neden terk etse yani? Herasar, ihe taylevin hamoz mülkünere, tonele daştınız, Եթե նման տեղեկությունը ինքը որոշել չէ հեռանալ, ոչ ոք նրանք չեն կարող հեռացնել, այլ ճամարտատությունները, թե նման տեղեկությունը հեռացրեցին և ժամանակավորեն են, և ովքեր հեռացրեցին, սկսած Վազդեսյանից դուրս եկավ միջև Ղարաբաղի հյուրանդիք, անեթե երբ ծիծաղելու, եթե նման տեղեկությունը չհեռանար, ոչ ոք նրան չէ հեռացնելու, եթե ինքը ինձ հեռացնե որպես պաշտպանության նախարար, ես հեռանալու էի. Բայց այդ դեպքում պատասխանատվություն ի՞նչ կմնար։ Հիմա ինքը հեռացա, պատասխանատվությունը թողել եմ մեզ վրա։ Այստեղ պատասխանատվության խնդիր կա, և ոչ թե մեկը մյուսը հեռացնելու։ Ես Լևոն Պետրոսյանին դեմ դուրս չեմ եկել, ես գաղափարն եմ պաշտպանել։ Մեր հակասությունը եղել է Արցախի խնդրի շուրջ և Լևոն Պետրոսյանի շուրջ եղած վիշապ պարտական շուրջ։ Սիրադեղյան հետ իմ հարաբերությունների մասին։ Վանոն իմ ընկերն է, ինչպես որ իմ ընկերն են Լևոնը, Ռոբերտը, Սերժը, Սամվելը, Բաբկենը, Լյուսները։ Մենք միասին ահավոր ճանապարհ ենք անցել։ Եղել եմ օրեր և երկրի և մեր ճակատագիրը կապված եղել մազից։ Մենք հաղթահարել ենք այդ դժվարությունները, եթե մոռանալու բան չէ։ Եթե ուզում եք ճիշտ իմանալ, իմ անձնական կարծիքը վերջին ոգնթացնելու մասին հետևյալն է առաջացնելով ասել. Հարցը ոչ կալանավորման տարբերակով, այլ քրեական գործառույթի տարբերակով պիտի մտնել դատարան և դատարանին որոշվեց, թե որտեղ է ճշմարտությունը։ Ահու հացի կատեգորիան իհարկե երեքից հասնում էին քաղաքական կատեգորիա չէ։ Բայց կներեք, հարազատությունն էլ քաղաքական կատեգորիա չէ, հայրու որդի հարաբերությունն էլ քաղաքական կատեգորիա չէ, ինչ հետ առաջարկում, ես դառնայի Պավլիկ Մարոզը, աղադնել ու հոմոսեքսուալիստները դառնեն քաղաքական կատեգորիա։ Բայց վաղը, եթե ամբողջ աշխարհը լցված լինի աղաններով և հոմոսեքսուալիստներով, ես նրանց պաշտպանել չեմ կարող։ Որովհետև ես դեմ եմ, թե քաղաքականության մեջ չկա բարոյականություն սկզբունքին։ Գոնե ներքին քաղաքականության մեջ կա բարոյականություն։ Իմ հանգամանքում ես համոզված եմ, որ արտաքին քաղաքականության մեջ կա բարոյականություն։ Իմ հարաբերությունների, իմ պարտներների հետ դրսում ստացվել են միայն բաց քաղաքականության պատճառով, փոխադարձ վստահության պատճառով, ես կարծում եմ բաց չեն ստացվել։ Ինչ վերաբերում է քաղաքական պատվերին, ուզում եմ ձեզ ասել, որ ունի կապ չունի քաղաքական պատվերի հետ։ Ես ինքս քաղաքական պատվեր թույլ չէի տա, ուղղակի Ռոբերտ Քոչարյանը չեմ կարող հարցը ազգային ժողովի չմտցնել, այն հարցը, այն խոսակցությունները, որ արդեն 4-5 այս պրտում էին քաղաքում։ Սամարապատյան, ես չեմ ուզում դառնալ նախագահ, ես չեմ ուզում դառնալ ազգային ժողովի նախագահ, ես չեմ ուզում դառնալ վարչապետ, ես ուզում եմ մնալ պաշտպանության նախարար։ Ես համարում եմ, որ բանակը Հայաստանի Հանրապետության կայունության և պաշտպանության հիմքն է։ Ես համարում եմ, որ առանց բանակի չկա Հայաստանի Հանրապետություն, առանց բանակի չի կարող զարգանալ տնտեսությունը և հակառակը։ Ես համարում եմ, որ ես լավ պաշտպանության նախարար եմ, ես համարում եմ, որ դեռ շատ գործ ունեմ անելու այս համակարգում, գոնե 2-3 տարի դեռևս անչափ մեծ ծավալի աշխատանք կա, ես կարող եմ դա անել, ես տեսնում եմ, թե ինչ պիտի անեմ, բայց ես նաև զինվոր եմ, եթե հանրության նախագահը վաղը գտնի, որ ես այլ ոլորտում եմ պետք, կարևոր չէ պաշտոնի բարձրացումը հաջողացումը, ես պատրաստ եմ զինվորի պես իմ պապկը կատարել։ Թերևս այսքանը իմ մասին, կարծում եմ, ոլորասեկոսների պատասխանը ստարիշ տվեցի,
այս խնդրին այլևս չեմ անդրադառնալու, ամփոփել խոսքս, ես հավատում եմ Հայաստանի ապագային, ես հավատում եմ մեր տնտեսական, գիտական ներուժին, ես համոզված եմ, որ ինքներս ենք մեր տունը շինելու, բոլորս միասին, ես համոզված եմ, որ միայն միասնականության դեպքում, ոչ մեր կապահանոց բացականչությունների, այլ իրական գիտակից միասնականության դեպքում, միայն բարական լիցքերով, մենք կարող ենք ստեղծել ոտքի կանգնեցնել մեր երկիրը։ Պիտի կրկնեմ իմ խոսքը, Հայաստանը երբեք ավելի մոտ չի եղել ոչնական հաղթանակին, մենք ունենք կայուն մնայուն արժեքներ, կայուն մնայուն արժեքների դաշտի վրա, մենք ունենք հրաշալի հնարավորություն կառուցելու մեր երկիրը և 21-րդ տարը շինելու որպես Հայաստանի դարձ։ Սա իմ համոզմունքը, սա է շարժման համոզմունքը, ոչ եղանում բոլորի հավերժության պայմաններում միասնական լուծել այս խնդիրը, և ամեններին կարևոր չէ թող ով կարաշնորթի այդ շարժումը։ Շնորհակալություն։ Полетяет.